Ասում են հնդկաձավար կարելի է ուտել անսահմանափակ։ Դա ճիշտ է։ Հնդկաձավարում առկա ռուտինն ամրացնում է անգամ ամենափոքր արյունատար անոթի պատերը, կանգնեցնում արյունահոսությունը և հանդիսանում է պրոֆիլակտիկ ու բուժական միջոց երակների լայնացման ժամանակ։ Այն հակացուցված է եփել կաթով կամ համատեղել որևէ այլ կաթնամթերքի հետ, քանի որ երկաթն ու կաթնամթերքի կալցիումը թշնամիներ են։ Ասում են հնդկաձավարի սիրահարներն ունեն հիանալի մաշկի գույն։ Այո, դա այդպես է։ Ոմանք հնդկաձավարն ուտում են առանց եփելու։ Իդեպ այդպես պահպանվում են հնդկաձավարի բոլոր օգտակար հատկությունները։ Դրա համար պետք է մաքրել այն, լվանալ, վրան լցնել 1:1-ի հարաբերակցությամբ եռացրած գոլջուր ու ծածկել կաթսան, թողնելով մոտ 2 ժամ։ Այն կուրճի և 2 ժամ հետո կլինի եփածի նման։ Ասում են նաև հնդկաձավարը փոխարինում է մսին։ Երկաթի պարունակությամբ, մի հավատացեք, դա միֆ է։ Եվ հիշեք, բնությունը կարող է հրաշքներ գործել, բայց այդ հրաշքներից պետք է օգտվել բժշկի խորհրդով։